Ես հասա Սարյանի մոտ, վերցրեցի թղթերս և ֆլեշկան, որի մեջ դոկումենտացիա սահմանում գնում եմ նոր փաստաբանի մոտ, ինքը ինձ ոչինչով չօգնեց, այսինքն անգամ խանգարեց ինձ, հետո փաստերով ցույց կտամ ինչ ա արել։ Բարև սիրելի հայրենակիցներ, ես հասկանում եմ, որ Սարյան Law Group-ն հաստատ ինչ-որ մեկին օգնել է և մեկին չէ, մի քանիսին։ Ես հիմա ինչ պատմում եմ իմ անձնական փորձի մասին։ Այդ իմ անձնական փորձն է, ես անցել եմ դրա միջով ու դրա մասին պատմելու եմ։ Խնդրում եմ իրավապաշտպաններին Սարյանի չմտնեք, չասեք իմ գործը լավ արե։ Okay, ես ուրախ եմ ձեր համար, ձեր գործը լավ արե, իմը վատ արե, թույլ կտաք ես իմ վատ պրակտիկայի մասին խոսեմ։ Սիրելիներս, ես հիմա դնում եմ 2 ամիս առաջ Սարյանին ուղարկածս գումարները զելով, որ փոխանցել եմ, որպեսզի գործս անի, իբր թե թղթեր էր պակասում և ապացույցներ էր պետք իմ գործի հետ կապված, ինքը պետք է ուղարկեր։ 2 ամիս առաջ ես իրան տվել եմ $8500 փող ու այնտեղ փոխանցումներ եւ այլն, նամակ պիտի ուղարկի, նամակի փողն եմ ես վճարումից, okay, այդ ամեն ինչը չեմ բողոքե վճարել եմ եւ իտոգում դուս է գալիս, որ ժամանակին թղթերս չի ուղարկել։ Դրանից հետո ապելյացիայի դիմելու համար $1500 էլ է ինձ պետք գալիս։ Էդ էլ եմ տալիս։ Վերջում ինձ նամակ է գալիս, որ ես դատարան եմ ընկել, նոյեմբերի 14-ին պիտի գամ դատարան։